Լրատվական ռադիո եթերում դուք դիտում կամ լսում եք ռադիո առողջարան հաղորդումը, բարև ձեզ, ես Տաթև Արաքելյանն եմ։ Այսօր հյուրընկալել եմ քաղաք Աբովյանի շնչառական կենտրոնի հիմնադիր տնօրեն Փարանձեն Ոսկանյանին։ Եվս մեկ անգամ ուրախ ենք ձեզ մեր տաղավարում տեսնել, միշտ հաճելի է ձեզ հյուրընկալել եմ։ Այս անգամ էլ խոսելու ենք շնչառական վարժությունների դերի մասին ստեղծված համաճարակային իրավիճակում։ Խնդրում եմ ասեք, թե ինչպիսի դեր ունեն շնչառական վարժությունները COVID-ի կանխարգելման, բուժման և այդքան հայտնի հետ-COVID-յան սինդրոմի հա ժամանակ։ Ողջույն Տաթև ջան, շնորհակալ եմ հրավերի համար։ Ուրեմն շնչառական տեխնիկաները, վարժությունները ապահովում են թոքերի օդափոխանակությունը, մաքրում են թոքերը, մարզում են թոքերը, կարգավորում են թոքերի արյան շրջանառությունը և շատ-շատ բժիշկների պնդումով, փաստերով, վերլուծությունով թթվածինը օրգանիզմում ոչնչացնում է յուրաքանչյուր տեսակի վիրուս և բակտերիա, իսկ մենք օրգանիզմը հղգեցնում ենք շատ մեծ քանակությամբ թթվածնով։ Այսինքն միանգամից կարող ենք ասել, եւ մարզված ենք լինում, պատրաստված ենք լինում, մեծացնում ենք թոքերի ծավալը, թոքերը սկսում են աշխատել իրենց ամբողջ ծավալով, եւ ամենակարևորը բարձրացնում ենք իմունիտետը, հա, դիմադրողականությունը։ Ինչպես գիտենք, մարդը ամբողջությամբ միլիոնավոր, միլիարդավոր բջիջներից է, հա, կառուցված, եւ երբ օրգանիզմում առաջանում է թթվածնային քաղց, բջիջը սկսում է մահանալ։ Իսկ շնչառական տեխնիկաների միջոցով, ինչպես նշեցի, մենք օրգանիզմը հագեցնում ենք թթվածնով եւ թթվածինը ուղղորդում ենք ուղիղ բջիջ։ Ըստ դրա սկսում են ներքին օրգանները աշխատել բավականին լավ, այսինքն եթե ներքին օրգանը աշխատում է ճիշտ, ուրեմն մարդը չի հիվանդանում, առողջ է լինում։ Ամբողջ օրգանիզմը հագեցնում ենք թթվածնով եւ մարզացենք պահում թոքերը։ Իսկ հետ COVID-յան շրջանում արդեն որպես վերականգնողական, հա, մեթոդ, մաքրում ենք թոքերը խորխի մնացորդից, շնչուղիներն ենք մաքրում, բրոնխները եւ, ինչպես նշեցի, բարձրացնում ենք դիմադրողականությունը, որ շատ կարևոր է յուրաքանչյուր տեսակի շնչառական վիրուսի դեպքում։ Ոչ միայն, հա, հիմա շեշտադրում ենք, հա, COVID-19-ը, բայց սովորական գրիպն էլ, հա, շնչառական վիրուս է եւ մնացած շնչառական վիրուսները։ Նույնիսկ թե ասթմայի, հա, թե բրոնխիտի ժամանակ, այսինքն թոքային հիվանդությունների, հա, եւ խնդիրների ժամանակ շնչառական վարժությունները տալիս են իրենց բուժիչ էֆեկտը։ Դե ես ինքս, հա, իմ փորձից ելնելով կարող եմ ասել, COVID-յան այդ չարաբաստիկ օրերը բավական շնչառական, այսպես առանց ցնցումների անցան, որովհետև ես այդ ընթացքում զբաղվում էի, հա, շնչառական վարժություններով եւ ակնառու էր իմ եւ ընտանիքի մնացած անդամների, հա, շնչառական խնդիրները։ Ես գրեթե չունեի, որովհետև ես անընդհատ դրա մեջ եի եւ նրանք ովքեր ոչ չէին։ Բարբերաբար օդափոխել եք, հա։ Թոքերը այդ մասին անընդհատ փաստում են բժիշկները, հա, թե կուսովորական, որ հիվանդները ին հանձնարարում են փուչիկ փչել, սովորական, հա, ամենասովորական մեթոդն է, բայց օդափոխություն ենք ապահովում թոքերի եւ, ինչպես նշեցի, թոքերը աշխատեցնում ենք ամբողջ ծավալով։ Ստոցանային շնչառությունն ենք ակտիվացնում դիաֆրագման, հա, եւ թոքերը աշխատում են մինչեւ իրենց ներքևի հատվածը։ Ամբողջությամբ։ Շատ լավ, սիրելի ռադիոլսողներ, ձեզ հիշեցնեմ, որ զրուցակցիս հետ կապ հաստատելու համար գործում է 091 կամ 077 53 12 06 հեռախոսահամարը։ COVID-ի պայմաններում բավական ակտուալ դարձան ցանկացած ոլորտում օնլայն պարապմունքները, հանդիպումները, այսինքն մեր կյանքը, այսպես ասած, դարձավ օնլայն, հա։ Սա եւ իր լավ կողմեր ուներ եւ վատ, սա չէ, որ պետք է հիմա քննարկենք, ամեն դեպքում այս համատեքստում շնչառական վարժությունների օնլայն պարապմունքների մասին եմ ուզում խոսել, որոնք եւ փոքրացրեցին, հա, շփումները, գրեթե նվազած հանեցին ամբողջությամբ, նաեւ տվեցին իրենց արդյունավետ, այսպես, աշխատանքի արդյունքը, հա։ Ուզում եմ այս մասին խոսենք, հա։ Այո, իհարկե, օնլայն պարապմունքները սկսել եմ անցկացնել դեռ 2020 թվականի մարտից, հա, երբ ստիպված անցանք օնլայն պարապմունքների, բայց փորձը ցույց տվեց, մինչև այսօր անցկացնում եմ օնլայն թե խմբային պարապմունքներ, թե անհատական պարապմունքներ, բայց փորձը ցույց տվեց, որ արդյունքները նույնն են, ինչ դահլիճային պարապմունքների արդյունքները, հա։ Եվ այսպես հարմար է, եւ մարզի չի, եւ մարզի բավականին հարմարավետ է, որովհետեւ թեկուզ իսկ, հա,
ճանապարհի ժամանակը հատնտեսում են, շատ հարմար է մայրիկներին, ովքեր փոքր երեխա ունեն, շատ հարմար է այն մարդկանց, ովքեր հեռու են, հա, բնակվում, ինչպես նաև երկրից դուրս են բնակվում, բավականին հարմար տարբերակ է և ամենակարևորը նույն արդյունքներն են գրանցում։ Եվ այլևս չեն ասում, թե ժամանակ չունեն մոտենալու։ Այո, չեն կարող արդեն ասել։ Թե նիհարեցման հարցում, հա, թե առողջական խնդիրների դեպքում գրանցվում են նույն արդյունքները, այնպես որ տարբերակները շատ են, մնում է միայն ցանկանալը։ Այո։ Այն նշեցիք, որ եւ պարապմունքները լինում են խմբակային եւ անհատական, հա։ Սրանց առանձնահատկությունների առավել արդյունավետության եւ ընդհանուր աշխատանքի կազմակերպման մասին, հա, խոսենք։ Օրինակ խմբայինում քանի հոգի կարող է լինել մաքսիմում, որքան շատ անկան ավելի որքան քիչ անկան ավելի արդյունավետ, թե սա այդքան էլ կարեւոր չէ, մի փոքր ավելի չակերտներ բաց։ Պարզաբան եմ, Տաթև ջան, տեսեք։ Ուրեմն կոնկրետ ինձ մոտ ծրագրերը այնպես են մշակված, որ թեկուզ խմբային են պարապմունքները, պունքները, բացի մոտեցումը անհատական է յուրաքանչյուր պարապողի հաճախորդի նկատմամբ։ Կան մեծ խմբեր, կան փոքր խմբեր, 15-ից 20 հոգանոց խմբեր եմ ունենում, բայց արդյունքը դրանից բացարձակ չի դուժում, որովհետև ես ինքս ոչ թե կատարող մարզիչ եմ, այլ ես հետևող մարզիչ եմ։ Յուրաքանչյուր անհատ կատարում է իր համար, հա, հատուկ մշակված ծրագիրը, որովհետև տվյալ անհատի խնդիրը եւ դիմելիությունը տարբեր է լինում, թե առողջական վիճակը, թե դեպքում են դիմում ձեզ։ Ահա, թե կառուցվածքի տեսակը տարբեր է, այնպես որ ես հետևում եմ, որպեսի յուրաքանչյուրը կատարի ճիշտ, թե շնչառական տեխնիկան, թե ֆիզիկական վարժությունները։ Արդյունքը դրանից բացարձակ չի դուժում։ Իսկ ինչ վերաբերվում է անհատական տարբերակին, դա արդեն տվյալ անձնավորության նախընտրությունն է, որովհետև մարդիկ կան, որ ուզում են միայն իրենք պարապեն, եւ բնականաբար, եթե այնտեղ իմ ուշադրությունը սևեռված է 20 հոգու, այստեղ արդեն այդ 1 ժամը դրամադրվում է 1 հոգու, եւ թե ժամային առումով 2-ից է հարմար, հա, լինում, թե օրի օրվա կտրվածքով, իսկ խմբային պարապմունքները ֆիքսված են օրերը եւ ժամերը, տարբերությունը կասեմ գրեթե թե դա է հաճախորդի, հա, նախընտրել, կոմֆորտի խնդիր է բացապես, ոչ թե արդյունք։ Եվ ժամեր, իսկ արդյունքը նույնն է հիմնականում։ Մոտեցումից կախված։ Եվս մեկ անգամ հիշեցնեմ 091 կամ 077 53 12 06 հեռախոսահամարի մասին։ Մի ցավոտ խնդրի մասին եմ նաև ուզում խոսել։ Մեկ ամիս կամ ավելի քիչ, հա, հաճախելուց հետո յուրաքանչյուրը արդեն սովորելուց հետո շնչառական ճիշտ կարգը որոշում են, որ իրեն կարող են ընտանիքի մնացած անդամներին եւս սովորեցնել, ինչ կարիք կա բոլորը գնան, հենա մեկը գիտի, արդեն բոլորին սովորեցնի եւ դրան գումարած նաեւ այլ մարզումների չեն գալիս, միևնույն է իրենք արդեն գիտեն, մի քանի վարժություններ շարժում էլ գիտեն, հա։ Բայց այստեղ մի շատ կարեւոր բայց կա, որի մասին ուզում եմ հիմա խոսեք։ Իրոք, Տաթև ջան, բավականին ցավոտ հարց է եւ խնդիր, որովհետեւ ես իմ գրեթե բոլոր եթերում, բոլոր տեսանյութերում, հա, բարձրաձայնում եմ այդ հարցը, որովհետեւ շնչառական տեխնիկաները բավականին նուրբ, հա, տեխնիկաներ են ու պարտադիր պետք է սովորեցնի մասնագետը։ Տեսեք, կարճ բացատրեմ, մենք շնչում ենք հիմնականում ստոցանիով, շունչ արտաշունչ ստոցանին դիաֆրագմալ, հա, շնչառությունը պարտադիր պետք է աշխատի։ Յուրաքանչյուր անձնավորության մոտ կարող է լինել անհատական սխալ։ Ամենատարածված սխալներից եմ ասում, շատերը ներշունչի ժամանակ վիզն են հետ գցում, շատերը ուսերն են բարձրացնում, թթվածինը ամբողջությամբ, հա, չի հասնում ստոցանի փոր եւ այն մասնագիտական մաներ, հա, հարցեր են, որոնց տիրապետում է միայն մասնագետը, ու սիրողական պարապողները, որ թեկուս պարապել են 1 տարի, իրենք չեն անցել, հա, այդ մասնագիտական կրթությունը կարող են չնկատել այդ փոքրիկ սխալները, եւ տվյալ անձնավորությունը ունենա լուրջ խնդիրներ առողջականի հետ, հա, այսինքն պետք է տվյալ մարդը գիտակցի, որ պատասխանատվությունը իր վրա վերցնում դիմացինի առողջության համար։ Ես հորդորում եմ, խնդրում եմ, որ նման բաներ չանեն եւ վստահեք միայն մասնագետներին, ովքեր որակավորված են, հա, շնչառական տեխնիկաներ սովորացնելու համար։ Նույն YouTube-յան տեսանյութերը, այնտեղ ամեն ինչ մանրամասնությամբ չեն բացատրվում, եւ ես ինքս գիտեմ դեպքեր, որ վնասվել են, հա, ինքնուրույն սովորելու պարագայում, ու թյուր կարծիք է առաջանում, որ շնչառական տեխնիկաները վնասում են։ Վնասում են այն դեպքում, երբ որ սովորում են սխալ եւ կատարում են սխալ։
Շատ լավ, երեխաների մասին եմ նաև ուզում խոսել, գիտեմ, որ բավականին շատ նաև երեխաներ ունեք, հա, ձեզ մոտ, որ տարիքից սկսած է կարելի, որքանով է արդյունավետ, արդյոք երեխաներին հեշտ է սովորեցնել շնչառական ճիշտ տեխնիկաները եւ ինչքանով է արդյունավետ, հա, նրանց հետ աշխատելը։ Հա, իհարկե, բավականին մեծ քանակությամբ երեխաներ են ինձ մոտ հաճախում, իհարկե երեխաները հիմնականում երեխաների հետ աշխատում եմ ողնաշարային խնդիրների դեպքում, սկոլիոզ, կիֆոզ, շատ կուզեմ, որ ծնողները ուշադիր լինեն ու 6-7 տարեկանից սկսած ողնաշարի դիրքին ուշադրություն դարձնեն, որտեվ աճմանը, հա, զուգահեռ փոխվում է նաև ողնաշարի դիրքը, իհարկե հիմնականում ձեռքբերովի է լինում, կենցաղային իրավիճակ կախված, հեռախոսներն են, համակարգիչներն են, պայուսակն է եւ այլն, բայց եթե շուտ, հա, այսպես ասած, դեմն առնեն ու դիմեն մասնագետների, հնարավոր է, որ նոր սկսվող թեկությունը կանխեն եւ չդառնա, ասենք, 3-4 աստիճանի սկալոզ, ինչը հանգեցնում է բավականին արդեն լուրջ խնդիրների. Բայց ինչ վերաբերում է շնչառական տեխնիկաներին, դա ֆիզիկական վարժություններով են ուղում կոնկրետ իմ մոտ, բուժական ֆիզիկական վարժություններով ուղում ենք ողնաշարի դիրքը։ Իսկ ինչ վերաբերվում է շնչառական տեխնիկաներին, իհարկե ինձ մոտ համակցված, զուգացված է, շնչառական տեխնիկային գումարում ենք ֆիզիկական վարժությունը։ Ես երեխաներին շատ-շատ խորհուրդ եմ, ծնողներին շատ խորհուրդ եմ տալիս, որպեսզի իրենց երեխաները զբաղվեն շնչառականով, որովհետև նախ, ինչպես մեծերը, այնպես էլ փոքրերը ունենում են ամուր իմունիտետ, քիչ են հիվանդանում, միանշանակ, երկրորդ հերթին մենք թթվասնով հագեցնում ենք գլխուղեղը, հա, ուղեղը, ու երեխաները սկսում են իրենց դասերը սովորել շատ ավելի հեշտ ու արագ։ Տեսեք, մայրիկներ կան, որ ինձ մոտ, ասենք, երեխան հաճախում է 2-3 ամիս ամառային արձակուրդներին, դպրոցները հենց բացվում են, որոշ մայրիկներ դասերը շատ են, պարապմունքները շատ են, կգա մյուս արձակուրդներին։ Ես պնդում եմ հակառակը, երեխաները պետք է շարժի մեջ լինեն եւ կոնկրետ, այո, ինչու՞ չէ, շնչառական տեխնիկաներով զբաղվեն հենց դասերի ժամանակ, որովհետեւ անընդհատ նստած են, դա արդեն մինուս է, անընդհատ ծանրաբեռնված է ուղեղը, սովորում են, դա էլ պետք է լիցքաթափել եւ թթվածնով հագեցնել, այնպես որ նախընտրելի է շաբաթը 2 կամ 3 անգամ, թող 2 անգամ լինի, բայց երեխան գա մարզվի, ունենա առողջության, այսպես ասած լինի, հա, եւ դասերը ավելի հեշտ ու արագ կսովորի, քան հակառակ տարբերակում երեխաների հետ, այսպես։ Ուզում եմ գրանցված արդյունքների մասին նաև խոսենք, հա, բավական շատ պացիենտներ, այցելուներ ունեք, դրան գումարած նաև երկար փորձ, բնական է ունեք նաև հարուստ արդյունքների մասին խոսող այսպես փաստեր, հա, խնդրեմ այդ արդյունքները մի փոքր ներկայացրեք։ Արդյունքները բավականին բազմազան են։ Լինում է, որ չլինի արդյունք։ Արդյունք կարող է չլինել անկանոն պարապելու դեպքում, եթե մինիմալ շաբաթը 3 օրվա պարապմունքներն են, 2 օրը կապահովի ընդհանեն ինքնազգացողության լավացում, մկաների տոնուսը կապահովի, բայց եթե մարդուն պետք է արագնի արել, արդյունք ունենա նույնիսկ 4 օր, հա, շաբաթական պետք է պարապի եւ անպայման ինքը հավատով, հա, դրական էներգիայով պիտի աշխատի, մարդիկ կան, որ չնայած, ինչքան էլ թեր հավատորեն են մոտենում եւ ասում, ոնց կարելի է շնչել եւ նիհարել, վերջում արդյունք ունենում են եւ հենց այսպես։ Այո, իրենք իրենց վրա զգալով, հա, ավելի ուրախանում են, ոգևորվում են։ Արդյունքները շատ տարբեր են, սկսած նիհարեցումից, հա, 2 ամսվա կտրվածքով մինչեւ 2 չափի մարմնի նիհարեցում, կիլոգրամները ավելի հարաբերական 3-ից 10 կիլոգրամ։ Դե կարևոր արդյունքն է ակնառու, հա, թե ակնառու, իրենք տեսնում են իրենց գեստապ արանն են սկսում փոխել արդեն եւ այլն, մեկ-մեկ էլ կատակով, այդպես ասում են, այ, ամուսինս բողոքում է, որ զգեստապահարանը սկսել եմ փոխել, թարմացնելու խնդիր ունենք արդեն։ Արդյունքները առողջական, բուժական տեսակետից բավականին շատ են, օստեոխոնդրոզային խնդիրները, հա, ողնաշարային ցավերի դեպքում մարդիկ նույնիսկ 3-4 պարապմունքից արդեն սկսում են մոռանալ ցավերի մասին, եւ ինչպես նշեցի, ողնաշարային, հա, թեկությունների դեպքում շատ դրական ու մեծ արդյունքներ ունեմ, սկոլիոզի, կիֆոզի դեպքում
բավականին լավն են արդյունքները։ Մեր նախորդ հաղորդման ընթացքում մենք խոսեցինք, հա, այն անցած ճանապարհի մասին, մինչ դառնալը շնչառական վարժությունների մասնագետ, հա, թե ինչպիսի ճանապարհ, ինչպիսի պատրաստություն, ինչպիսի կրթություն եք անցել։ Իդեպ մեր բոլոր ռադիոլսողներին, ռադիոդիտողներին ուզում եմ ասել, որ այս հաղորդման մեկնաբանությունների բաժնում նաև կլինի նախորդ հաղորդման հղումը, կարող եք ծանոթանալ, նաև շատ-շատ այլ հարցերի եւս կարող եք պատասխանները գտնել նախորդ հաղորդման ամբողջ եթերի ընթացքում։ Ես ուզում եմ ձեր այդ ամբողջ անցած ճանապարհի այսպես փոխանցումը, հա, ուսուցման մասին խոսենք։ Գիտեմ, որ առաջիկայում նախատեսում եք ուսուցման ծրագիր, նոր մասնագետների պատրաստման ծրագիր, նույնիսկ գուցե նաև վերապատրաստման ծրագրեր, մի քիչ ավելի ընդգրկուն եւ ճակերտները բաց ներկայացրեք։ Այո, Տաթև ջան, մոտ ապագայի պլաններ են, դրա համար ես շատ-շատ չեմ ծավալվի, դեռ լինելուց հետո ավելի, հա, կմանրամասնենք այդ մասին, բայց 2022 թվականի երևի թե հենց սկզբին նախատեսվում է բացել Bodyflex դպրոց, որտեղ արդեն կուսուցանվում են մասնագետներ, սովորացնեմ։ Ովքեր կարող են լինել, ցանկացողները կարող են լինել, զրոյից սովորեցնելու եմ, հա, թե շնչառական տեխնիկաները, թե անատոմիական մասը, ծրագրի մեջ դա արդեն առանձին կետերով նշված կլինի, բայց ես ցանկություն ունեմ տարածելու շնչառական տեխնիկաները որպես ոլորտը, հա, մեծացնելու համար։ Որքան կտևի կուրսը? Եվ կարծում եմ 2-ից 4 ամիս կտևի, կսովորեցնեմ եւ արդեն, եթե իհարկե անձից արդեն կախված, պատրաստ կլինեն կանցնեն աշխատանքի։ Շատ լավ, որպես մեր այս հաղորդման ընդհանուր, հա, այսպես ասած, ամփոփում, եւս մեկ անգամ չնայած նշեցինք, որ նախորդ հաղորդման ընթացքում այս մասին խոսել ենք, կարող են նաեւ դիտել մեր ռադիոլսողները, բայց այնուամենայնիվ ուզում եմ որպես ամփոփում եւս մեկ անգամ շեշտադրենք այն խնդիրները, որոնց դեպքում կարելի է դիմել ձեզ, որպեսզի ավելի հստակ լինի, հա, եւ դիտողների եւ լսողների համար։ Այո, իհարկե։ Շնչառական տեխնիկաները առհասարակ նիհարեցնող եւ բուժական մեթոդներ են։ Նիհարեցումը կատարվում է թթվածնի ազդեցությամբ օրգանիզմում։ Այո, այրում ենք ճարպ։ Օրգանիզմը բալանսավորում ենք ածխաթթուն եւ թթվածինը։ Այսինքն, նիհարեցման դեպքում կարող են դիմել առողջական գրեթե բոլոր խնդիրների, ինչպես նշեցինք, COVID-ի դեպքում, շնչառական վարակների դեպքում, հետ COVID-յան շրջանում, ողնաշարային խնդիրների դեպքում կարող են դիմել, կանացի խնդիրների դեպքում կարող են դիմել եւ ինչպես նաեւ նյարդային համակարգի հանգստացման համար կարող են դիմել, առհասարակ ընդհանուր առողջացման, առողջությունը, հա, բարելավելու միջոց է։ Մենք կարող ենք շնչառական վարժությունները համարել ավելի գործուն եւ արդեն իսկ ապացուցված, այսպես ասած, չակերտավոր վիտամինային կոմպլեքսը, կանխարգելում ենք հնարավոր հիվանդությունները, բարձրացնում ենք իմունիտետը եւ դառնում ենք ավելի առողջ եւ պարտադիր չէ լինել շնթիրներ, որ դիմենք պրոֆիլակտիկ զբաղվելով շնչառական վարժություններով, այն վիտամինային կոմպլեքսները, որ մենք խմում ենք, կարելի է սրանցով փոխել, կարելի է չհիվանդանալ, առհասարակ միշտ լինել առողջ։ Շատ լավ, լավատեսությամբ, առողջին ձգտելով, այս հաղորդման համար հենց այսքանն ենք նախատեսել։ Սելե ռադիոլսողներ, ռադիոդիտողներ, հիշեցնեմ, որ հյուրընկալել էի Փաղակաբովյանի շնչառական կենտրոնի հիմնադիր տնօրեն Փարանձեն Ոսկանյանին, վերջինիս հետ կապ հաստատելու համար գործում է 091 կամ 077 53 12 06 հեռախոսահամարը։ Ես Տաթև Արաքելյանն եմ, շնորհակալ եմ ուշադրության համար, մենք հանդիպելու ենք նաև մյուս շաբաթ, ցտեսություն։